Շնորհալի դերասանուհի և պարզապես գեղեցկուհի Ռոզաննա Մանուչարյանն այս շրջանում նկարահանվում է Դիանա Գրիգորյանի «Մոխրոտի երազները» հեռուստաս սերիալում, բարմնավորելով հոգեբան Սառայի կերպարը, ով անպատասխան սիրահարված է իր պացիենտին։ Նախքան այս նախագիծը դերասանուհին շատ ակտիվ մասնակցություն ուներ ընտանեկան պատմություններ խորագրով նախագծում։ Միաժամանակ նա խաղում էր նաև Բոհեմ թատրոնում, սակայն առաջին բեմելուց 5 տարի անց 2022 թվականին նա վերացավ թատրոնից, իսկ պատճառը նշեց հետեգալը. «Կյանքն էլ ունի իր անցանկալի անակնկալները, իսկ դրանցից խուսափելու համար երբեմն պետք է զոհել որոշակի բաներ. Բար անհատականություն լինելը հաճախ թյուրըն բռնում է առաջացնում. Եվ երբ փորձում են քեզ խամրեցնել, պարզապես պետք է ավելի շողալ և կուրացնել», ասում է դերասանուհին։ Քչերին է սակայն հայտնի, որ Ռոզաննա Մանուչարյանը ամուսնացած է և ունի 3 տարեկան դուստր։ Ռոզաննայի ամուսինը շնորհալի երիտասարդ դերասան Վահան Միրաքյանն է, ով այս շրջանում զբաղվածություն ունի Պատանի հանդիսատեսի թատրոնում։ Բացի այդ, ժամանակին նաև Ռոզաննա միասին նկարահանվում էին ընտանեկան պատմություններ նախագծում, որը մեծ հայտնիություն էր վայելում հանրության շրջանում։ Ռոզաննա Մանուչարյանն ու Վահան Միրաքյանը պսակադրվել են 2019 թվականին Էջմիածնի Սուրբ Կայանե եկեղեցում, հոստանալով հավերժ սիրել Տեր և հնազանդ լինել իրար։ Զույգն ամուսնացել է դերասան Արման Նավասարդյանի քավորությամբ։ Ամուսնանալուց որոշ ժամանակ անց դերասանուհին իր հարցազրույցներից մեկում ասել էր, որ կարիերիստ է և երբեք չի հրաժարվի իր կարիերայից բացառությամբ մեկ հանգամանքի, երբ իրենց ընտանիքում հայտնվի փոքրիկ, սակայն դա կլինի միայն ժամանակավոր, ու այդպես էլ եղավ։ 2021 թվականին ծնվեց փոքրիկ Վիկտորիան, և նորաթուխ մայրիկը ստեղծագործական դադար վերցրեց, սակայն դրանից ընդամենը 3 ամիս անց նա վերադարձավ իր աշխատանքին, և դերասան ամուսինները փոքրիկին սկսեցին իրենց հետ տանել նկարահանման հրապարակ։ Նման դեպքերից մեկն էր իր հարցազրույցներից մեկում հիշել Ռոզաննա Մանուչարյանը, ասելով հետեգալը. «Ես և ամուսինս նույն նախագծում էինք նկարահանվում. Այդ օրը նկարահանումը նախատեսվածից երկար էր պևում. Ամուսնուս հնդրեցի Վիկտորիային իր հետ բերել. Շատ լարված օր էր. Նկարահանման հրապարակում պետք է լռություն լիներ, իսկ 7 ամսական երեխային չես կարող բացատրել, որ չպետք է ծիծաղել, չպետք է լացել կամ խաղալ. Բոլորը կողքից զբաղեցնում էին գրիմանողը, ռեժիսորի օգնականը, հնչյունային լույսի օպերատորները, անընդհատ ընդմիջվում էր, ես էլ լարվում էի մոռանում տեքստս. Դու հասկանում ես, որ բալիկդ խանգարում է, բայց այլ տարբերակ պարզապես չունես», ամփոփել էր դերասանուհի Ռոզաննա Մանուչարյանը։ Հարգելի հետևորդներ, արդյոք ձեզ դուր է գալիս Սառայի կերպարը «Մոխրոտի երազները» սերիալում։ Կրեք մեկնաբանություն և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Գրակեն բակեն։ Լավ, սուր գիտեմ։ Նամակ։ Տաքսու վարորդի։ Կներեք, Ազատ մեքենա կա, եթե չկա, ուրեմն ինչի համար եք մտել շոու բիզնես։ Հետևաբար ես, նա և նա կրվավ։ Չէ, հարա եվը կարամ ասում։ Եվ նա։ Հա, եվը կարամ ասում։ Չես կարա։ Բոլխի չեն կարա։ Ոտենց, որտեմ էր ասում։ Արաբիկ շատ լավ է։ Ոչ։ Ոչ։ Շատ լավ ենք սկսել արա։ Հա, ինչ անեմ, դուք չազրի։ Դա թող իր գնա։ Չէ, ախպեր, արտար պտի իրնի, պտի սխկարի տերյաները չէ։ Լիրտ սարքողին։ Սիրելի ախպերս, ես ուզում եմ հայտնել քեզ, որ սրանից հետո ես պիտի ամեն օր Աստծու կամքով մտնեմ ձեր լիրտ, ուստի դու արա բրատ, եթե հանկարծ փակես մեր պատուհանը, ուրեմն ես կցատկեմ ձեր դեմքին։ Շնորհավոր, Սուրբ
նամակ։ Բոժին։ Բրատ։ Դու ի՞նչ։ Տերեկ։ Նստել նստարանի ու բացել։ Բերան։ Բերանը բացել։ Էիր որ ի՞նչ։ Հիմա հիմա ուշադիր լսում ես ինձ։ Իրան եթե Պարսկաստան գնալուց իրակ մտաշ գալուց հետդ կբերես երկու բողկ երեք ձու